Ամերիկայի Նյու Ջերսի նահանգում գործող Հովնանյան վարժարանի ավարտական դասարանի սաներն ավանդաբար ամեն տարի այցելում են Հայաստան։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում սաներն ու մանկավարժները հանդիպեցին Ամենայն Հայոց Հայրապետի հետ։ Նորին Սրբությունը բարձր գնահատեց Սփյուռքում գործող հայկական կրթական հաստատությունների գործունեությունը, գնահատանքի խոսքեր ասաց մանկավարժներին, ծնողներին և հոգաբարձուներին, որոնք գիտակցում են ազգային ինքնության պահպանության կարևորությունը և ջանք չեն խնայում դրա համար։ Պատանիների հետ մտերիմ զրույցի ընթացքում Վեհափառ Հայրապետը հետաքրքրվեց նրանց կրթական առաջադիմությամբ, հայերենի իմացությամբ, հորդորեց լինել Սփյուռքի անվանի հայորդիների գործի շարունակողը։ Շուրջ 140 աշակերտ ունի Հովնանյան վարժարանը։ Այն գործում է 1976 թվականից և Նյու Ջերսիում միակ ամենօրյա հայկական վարժարանն է։ Ամերիկյան դպրոցական ծրագրերից բացի վարժարանի աշակերտները սովորում են նաև հայերեն, հայոց պատմություն, ծանոթանում հայկական մշակույթին։ Մեր վարժարանը մինչև միջնակարգ է, 8-րդ դասարան, և մեր աշակերտները կավարտեն և այլևս հանրային դպրոցներ կամ ամերիկյան դպրոցներ կերթան և իրենց հայերենի կրթությունը կավարտի, երբ կավարտեն Հովնանյանը։ Ուրեմն մենք նախքան մեր աշակերտները շրջանավարտ ըլլան, իրենց առիթը կու տանք հայրենիք այցելելու, հայրենիքի հետ իրենց կապերը հաստատելու, որպեսզի ապագային, երբ մեծնան, վերադառնան և օգտակար դառնան իրենց հայրենիքին։ Վեհափառ Հայրապետի առաջարկով սաները շրջեցին վեհարանի տարածքում, ծանոթացան այստեղ գտնվող արվեստի եզակի նմուշներին, օրհնված խաչեր նվեր ստացան և լուսանկարվեցին։ Հանդիպման ավարտին պատանիները կիսվեցին իրենց տպավորություններով։ Ամեն բան շատ սիրեցի, բայց ես միշտ երազած էի Արարատ լեռը, և երբ որ առաջին անգամ տեսա, շատ հուզված էի։ Ամենասիրած տեղս Երևան է, որ ամեն տեղ որ տեսնեմ, ամեն կա հայ, հայերեն կը լսեմ իմ քովս, Ամերիկա ադանկ չի կայ, եւ հայ ճաշերը հոն ուրիշ տեղ պիտի չգտնես Հայաստանէն, սա Ամերիկա կայ, բայց նոյնը չէ։ Ես շատ ուրախ եմ, որ կրցանք աս առիթը ունենալ, որ վեհափառին հետ հանդիպիլ, եւ երբ որ ետ տուն երթամ, ես միշտ պիտի հիշեմ իր փոխանցած պատգամները մեզի։ Ըսաւ մեզի՝ միշտ հայ մնանք։ Սոնա Խաչատրյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։